Hareketlerin ara şarjına gelen gortu kereliş. Gortu kereliş mesela dışarı tek motetu meydir anla. Bir hafif iki kayanın neranı gortu gelata kanta kamil kolde bu kurtek verasın en hafımdır inçör tezgah amlesin kamarlamadan ay hafımdır evoru mekpandı mek gortu eli amlesin. Bir hafif kanda zanna Evropa kanda zanna kam Allah takanlar zanna İspanya mitrobek zanna gortu kan zamanı zakan maytası kınarıkman arakacı. Ben tekrar tamamen hatırlam kesilir zaten. Hiç egele egele müjdatlar mı? Kanalın onlar mı? Toğek çağırmak yer kaptım dedi. Mi toğek o çağırmak bir maske yaptı dedi kaptım dedi. Aftrak nasıl kes gördük? Kendin mi dizar ki kanalız? En femi dalas kere fakat kışar ko var çünkü dizar ki eksat aftrak ya postu dedim ama maske yaptı dedi gümler arada bütünleri kaptım tuğç dalı maske. İnce yerleşik kılıyor her tanı harapetti. Cam bolur kavak kasine dedim. Apa hovat jasmu, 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 apa h
ne kartul edin amar kengel kengel. Vor yerek hal yer otorbat et, çi bavararı boruşak bir insan sızbunki. Yefete var ki çi karan bahrelan ve. Aynı argument de var. Yerek hal ve etkan el parçe. Vor yerek hal yer otorbat et, etkan el parçe. Ay bahrelan ve yerek hal getmek imeç. Çi limanı boş bir kenardatıcan. Vor ofete bahrelan ve petka anzi vicakı. Այլ ոչ թե հոդվածի տեքստը, հոդվածի տեքստի բարելավումը որև է կել չի կարող բարելավել անձի վիճակը։ Շատ պարսավ, 2009 թվականի մարդի 18-ից առաջ, միջև փոփոխությունները, 300-300 հոդվածով, իշխանության յուրացման հոդվածով, կարող են գործը տեղի ունենալ թե ոչ։ Պատասխանը Արդյոք կարող էր 2009 թվականի մարտի 18-ից առաջ այս գործը որպես այդպիսի կմբել և լինել իրավաճապ։ Իմ գործընկեր Կարեմ Երբեմյանը ներկայացրեց շատ մանրակրկիտ վերլուծություն ինքի 2000 թվականի խմբագրությամբ 300-երորդ հոդվածը որևէ անձի նկատմամբ չի կարող կիրառվել, որովհետև նա չունի որոշակյունություն, դա հաստատվել է մեր ազգային ժողովի, դա հաստատվել է Վենետիկի հանձնաժողովի, դա հաստատվել է այդ ժամանակ գործող բոլոր անձանց կողմից, այդ թվում նաև այդ ժամանակ այն անձանց կողմից, ում նկատմամբ քրեական հետապնդում էր իրականացվում։ Հարց երկրորդ. Եթե ընդունեք տեսականորեն հնարավոր գործի քննություն, արդյոք եթե չլներ 8-ի գործ կամ 7-ի գործ, այլ լիներ 7+4-ի գործ, 2009 թվականի մարտի 18-ի կամ մարտի 30-ին գործը կարգվելու էր ընդհանրապես 7-ի նկատմամբ։ Իհարկե ոչ, կարգվելու էր բոլորի նկատմամբ, որովհետև ուզում եմ ուշադրություն հրավիրել, բոլորին առաջադրված էր մեկը դրան, իշխանության յուրացումը սահմանադրական կարգը տապալելու միջոցով նաև բոլոր փաստաթղթերում խոսում է նոր հանցակազմի մասին, ոչ մի տեղ չկա, որ ասի, ցույց բարելավենք մի քիչ, թարմացնենք մի քիչ։ Հետևաբար շատ պարզ է, գործընկերը ներկայացրեց, որ արդեն տեղի ա ունեցել տրականություն, արդեն տեղի ա ունեցել թաքնված օրակարգով գործընթացներ։ Մեր խնդրանքը և պահանջը դադարեցնենք այդ խախտումները այս պահից սկսած։ Մենք արդեն ինչ-որ եղել է, չենք կարա բարելավենք, տենց է, կյանքը անցավ, այդպես չենք կարա հետ դրանք նախկինում առանցքալները ուղենք։ Բայց այսօրվանից սկսած մարդու իրավունքների խախտումը ստացվում ենք վերացնել։ Հիմա, սա ինչ վերաբերում է տրականությանը և 18-րդ հոդվածին, այսինքն արկան հասարակությունը թաքնված օրակարգով կամ այլ նպատակով կիրառել։ Արգին դատարան վերջին ամենամեծ արգումենտը վերաբերվում է նախագահի անձնատնօրենության ինստիտուտին և դրա կիրառմանը շուրջ շրջանակներում։ Ընդ որում, մինչև առաջ անցնելը կուզեմ ուշադրություն հրավիրել, որ
Neşvat İnstitut'a beraber bu meclise puan koşarım ya, elbette sınatsız dolar amcasını katmam, tabiyan borçlu çocuğun hakları yok. Kani gör, tabiyan mezadırakkan yedirak atışını vuracağım bu meclise borçlu çocuğun hakları yok. Kani sıfatı puan koşarım ya, borçlu kentronakkan...